Fortuna Ether mi-a așteptat să ne acum kirak noria molorakă barerzez. Եվ այսպես Fortuna հերոստանգերությունը մոլորակ լրատվականի շրջանակներում շահունակում է Վանաձորը սրտում հերոստանախագիծը, որը նպատակ ունի բացահայտել մարզկենտրոնը վանաձորցիների միջոցով։ Հերթական պատումը Վանաձորը սրտում Ռաֆայել Գևորքյան։ Վանաձորը իր տարերի պատմությամբ նաև երիտասարդ է, կանաչ քաղաքի հարթ ու անհարթ փողոցներով միշտ էլ կողք կողքի հաշտ ու համերաշ քայլել են ծեր ու մանուկ, կերտել Ղարաքիլիսայի, Կիրովականի և Մերորիա Վանաձորի պատմությունը, պատմություն, որը գուցե ապագայի ուղեցույցն է, ինչպես ասում են, լավագույն նորը վաղուց մոռացված հինն է։ Գալով հին ու նոր քաղաքի երիտասարդներին պետք է արձանագրել, որ նրանցից շատերը արժանապատվորեն հավատարիմ ավանդույթներին շարունակում են քաղաքի զարգացման ճանապարհը, գիտակցելով, որ չկա ավելի պատասխանատու բան, քան շարունակել մեր հայրերի ու պապերի գործը, ովքեր մեզ շարանգել են հանրապետության երրորդ քաղաքը, 100 հազարավորների բնորանը, տուն, որի մուտքը սկսվում է մեր սրտերից։ Ոսկեաշուն, Վասկամարտի առաջնություն, ազգային խաղեր, վետերանների հանդիպում։ Ռաֆայել Գևորքյանը թվարկում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի մի քանի տասնյակ ծրագրերը, որոնք իրականացվել և իրականացվում են տարիներ շարունակ, համախմբում Վանաձորի ու մարզի երիտասարդությանը դարձնում մեկ բռունցք, որը նվազագույնը ունակ է ինչ-որ բան փոխելու, առավելագույնը ամեն ինչ ավելի լավը դարձնելու։ Ռաֆայել Գևորքյանը տարիներ առաջ կամավորագրվեց կենտրոնում, չպատկերացնելով, որ հետագայում պետք է զբաղեցներ համակարգողի պաշտոնը։ Երիտասարդը ծնվել է Կիրովականում, ինժիների ընտանիքում։ Դպրոցն ավարտելուց հետո ավարտել է Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի վարժարանը։ Այժմ կրթությունը շարունակում է Վանաձորի Մղիթար Գոր հայ-ռուսական միջազգային համալսարանի իրավագիտության բաժնում։ Աշխատանքային կենսագրությունը Գևորքյանը սկսել է Յուքոմ ընկերությունում որպես անվտանգության աշխատագիծ։ Հասարակական գործունեությունը, սակայն, առավել հոգեհարազատ էր։ Գևորքյանը մինչև օրս հանդիսանում է Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնի համակարգող։ Վստահ է, Վանաձորը նպատակների իրականացման քաղաք է։ Պարզապես ցանկացած լավ նախաձեռնության հիմքում պետք է լինի համախմբվածությունը, որը մինչև օրս երիտասարդներին հաջողվել է։ Երիտասարդները կարող ուժեն, վստահ են, որ ինչպես մեր կենտրոնը, այնպես էլ առհասարակ Վանաձորի երիտասարդները ջանք չեն խնայելու և օր-օրի մեր քաղաքը պետք է ավելի զարգանա։ Ամենակարևորը, որ ցանկանում եմ տեսնել, մեր վանաձորցիների դեմքին երջանիկ ժպիտն է, ամեն ինչ դեռ առջևում է։ Երիտասարդները ոչ միայն ջանք չեն խնայելու, այլև պարտավոր են գործել, պարտավոր են գիտակցել, որ ժառանգորդն են մի քաղաքի, որի վատ կամ լավ ապագան համապատասխանաբար պետք է ստիպի գլուխ խոնարել կամ հպարտանալ։
Այսօր Հայաստանում տոնվեց խաղողօրհնեքը կամ աստվածածնի վերափոխման տոնը։ Սուրբ աստվածածնի վերափոխման տոնի ավարտին բոլոր եկեղեցիներում պատարայք հեմատոցվում, կատարվում է խաղողօրհնեք, որից հետո միայն կարելի է խաղող ուտել։ Այսպիսով օրհնվում է տարվա ողջ բերքն ու բարիքը, նույն օրհնված խաղողից օրհնված գինի են պատրաստում, որը մարդիկ պահում են մինչև հաջորդ տարվա խաղողօրհնեքը որպես լիարատության ապահովման նշան։ Դորոմարզի Վահագնազոր համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցու բաքում հավաքվել էին համայնքի բնակիչները, ովքեր եկել էին տոնելու խաղողօրհնեքը։ Տեր Գրիգորիս Քահանադերմենջյանը հավաքվածներին ներկայացրեց օրվա խորհուրդը, որից հետո կատարեց խաղողօրհնեքի արարողությունը։ Օշնեսի եւ սրբեսի Vocuizus hoi ois nashono Sur pacis yev sur pavedaranas Vahagnazorum tegi unetsats ais khaghorneki arogutyunu naev apatsuits e vor hamayki kyankum yekeretsu goyutyuna havatki goyutyuna yekeretsu goyutyuna mets azdak e հանդիսանում Վագնաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 2015 թվականին Փարեմուզյանների ընտանիքի հովանավորությամբ։ Ընտանիքի հայրը Արթուր Փարեմուզյանը որդիների հետ կառուցել է եկեղեցին, անմահ պահելով կնոջ հիշատակը։ Ընտանիքի նախաձեռնությամբ գյուղում իրականացվում են եկեղեցական բոլոր արարողությունները։ Մտածեցի, իմ ժողովրդի համար կառուցեմ մեծ աստոտուն, իմ ժողովրդին հավատքի աստծո մոտեցնելու համար։ Որոշել եմ բոլոր եկեղեցական տոները ծիսակատարությունները կատարել։ Եկեղեցու կառուցումը մեծ նշանակություն ունի համայնքի բնակիչների համար, նշեց Վահագնազորի համայնքապետը։ Վերջինիս խոսքով եկեղեցու կառուցումը մեծ դեր ունի բնակիչների հոգևոր դաստիարակության գործում։ Եկեղեցի ունենալը դա կապ է, հոգևոր կապ է Աստծո հետ։ Խաղողնեքի արարողությունից հետո բնակիչները եւ հյուրերը համտեսեցին օրհնված խաղողը եւ միասին աղոթք բարձրացրեցին առաստված հանուն խաղաղության եւ առատ բերքի։ Հայ մեր ողջինս Սուրբ Եղեցիանունքո, եկեցեակայցունքո, եղեցիկամքո, որպես հեշկինս եւ հեշկին, զազ եւ հանապազոր, դու մեզ այսօր եւ թող մեզ պատից մեզ, եւ մենք թողում մեոս պատապանանց, եւ ի տայս նեզի փոցություն, այ փկալ մեզի չայ, ձեքո արքայցուն եւ զոյցուն, եւ փակայցան սամեն։ Պաշե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Վահագնաձոր։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից այս անգամ սննդամթերք են ստացել Թումանյանի տարածաշրջանի բոլոր մանկապարտեզները։ Հիշեցնենք, որ սննդամթերք հատկացվել է Լոռու մարզի Ստեփանավանի, Տաշիրի, Թումանյանի տարածաշրջաններում, նաև Վանաձոր քաղաքում։ Առաջիկայում հերթը Սպիտակի և Գուգարքի տարածաշրջաններին է։ Մանրամասները Սարգիս Գոքորյանի ռեպորտաժում։ Տերնատարներն այս անգամ ուղևորվում են Թումանյանի տարածաշրջան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերք հատկացվեց նաև Թումանյանի տարածաշրջանի բոլոր համայնքների նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Այս աջակցությունը նպատակ ունի հնարավորինս կրճատել մանկապարտեզների ծախսերը, ավելացած գումարով ըստ կարիքների հաստատություններում իրականացվում են այլ ծրագրեր, սկսած վերանորոգումից մինչև վարձավճարների իջեցում եւ այլն, եւ որ ամենակարևորն է, երեխաները ստանում են որակյալ սնունդ։ Նա միշտ ուշադրության մեջ է պահում մատաղ սերնդին, սա մեծ օգնություն է, որովհետև բոլոր ընդգրկված սննդամթերքները շատ կարևոր են։ Պարոն Կարապետյանի կողմից այս բարեգործական ակցիան ուղղակիորեն նպաստում է սննդակարգը բարելավելուն, նաև նախակրթարանի ֆինանսական խնդիրները որոշակիորեն լուծելու համար։ Ես ցանկանում եմ նման մարդիկ Հայաստանում շատ ավելին լինեն, գնահատեն դպրոցական տարիքը, այստեղ է ձևավորվում երեխան։ Ոչ միայն սննդի տեսական ու կամ հիմնական սննդի բավարարման համար իր դա մեզ աջակցում, այլ շատ-շատ մեծ աջակցություն է նաև ֆինանսական առումով, որովհետև մենք կարող ենք ֆինանսների մեջ այնպես հիմա կողնորոշվել, որ հիմնական սննդից բացի մենք կարող ենք տալ այլ սնունդ, որը մինչև հիմա մենք չենք կարողացել տանք։
Նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Կարեն Կարապետյանի կողմից նմանաջակցություն կլինի Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Սննդամթերքի բաշխումը սկսվել եւ ավարտվել է Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջաններում ու Վանաձորում, այսօր նաեւ Թումանյանի տարածաշրջանում։ Առաջիկայում նմանաջակցություն կստանան նաեւ Կուգարքի եւ Սպիտակի տարածաշրջանների համայնքների բոլոր մանկապարտեզները։ Շարունակվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի բարեգործական ծրագրերից մեկը Լոռվա մարզում, որի շրջանակներում մարզի 100-ը հասնող բոլոր մանկապարտեզները ստանում են սննդամթերք։ Սա այն սննդամթերքն է, որը մանկապարտեզին պետք է ամեն օր։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին հատկացվող սննդամթերքը ներառում է ալյուր, շաքարավազ, նպարեղեն, տարատեսակ քաղցրավենիքներ եւ այլն։ Լոռու մարզի մի քանի տասնյակ մանկապարտեզներում երեխաների սննդակարգում արդեն լուրջ փոփոխություններ են եղել։ Բարեգործական բազմաթիվ ծրագրերի կողքին այս մեկը ևս իր մեծ նշանակությունն ու կարևորությունն ունի Կարապետյանների ընտանիքի համար։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ալավերդի։ Վանաձորում ավարտվել է կրթության և գիտության նախարարության կողմից կազմակերպած համադպրոցական հանրապետական մրցաշարը։ Ֆուտբոլ, վոլեյբոլ և սեղանի թենիս մարզաձևերում մրցակցել են հանրապետության բոլոր մարզերի Երևան քաղաքի և Արցախի թիմերը։ Թե ինչպես է հանդես եկել Լոռու մարզի թիմը, իմացեք առաջարկող տեսանյութից։ Վանաձորում ավարտվեց կրթության և գիտության նախարարության կողմից կազմակերպած համադպրոցական սպորտային մրցաշարը, որին մասնակցում էին Հայաստանի բոլոր մարզերի Երևան քաղաքի և Արցախի թիմերը։ Մրցաշարը նվիրված է Հայաստանի անկախության 25-ամյակին և անցկացվում է 25-րդ անգամ։ Արդեն 3-րդ անգամ Լոռու մարզ կենտրոնում անցկացվող սպորտային մրցաշարը նպատակ ունի երեխաների մեջ սերմանել սերը դեպի սպորտը, առողջ ապրելակերպն ու պատանիների մեջ զարգացնել մրցակցային ոգին։ Կրթության և գիտության նախարարության աշխատակազմի ղեկավար Նաիրի Հարությունյանը նշեց, որ բացի կրթական ծրագրերից երեխաները պետք է զբաղվեն սպորտով և նմանատիպ միջոցառումները խթանում են սպորտի զարգացմանը։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարությունը կարևորում է այսպիսի միջոցառումների անցկացումը, քանի որ երեխաները բացի դպրոցական դասընթացներից կրթական ծրագրերը յուրացնելուց, բնականաբար իրենք նաև պետք է կրթական ծրագրերը շարունակեն նաև արտադպրոցական կրթությամբ, սպորտային միջոցառումներով, որը երեխաների առողջությունն է ապահովում առաջին հերթին։ Ֆուտբոլ, վոլեյբոլ, սեղանի թենիս այս մարզաձևերում տղաների եւ աղջիկների անզիջում մրցապայքարում եզափակիչային դուրս եկել Լոռու, Կոտայքի, Գեղարքունիքի, Արցախի եւ Երևանի թիմերը։ Դպրոցականների հանրապետական մարզական ֆեդերացիայի նախագահ Արամ Մերաբյանը նշեց, որ այս մրցաշարը նպաստում է մարզիկների զարգացմանը, որոնք առաջիկայում պետք է մասնակցեն միջազգային մրցաշարերին։ Մեր մարզիկները արդեն իսկ իրանց համար դարել է ավանդական այս միջոցառումը, հետագայում են նրանք կարողանում են արդեն մասնակցել աշխարհի առաջնության մրցումներին, այդ իսկ պատճառով ինքը միջոցառում արդեն լուրջ դեր ունի մեր հանրապետության սպորտի կյանքում։ Լոռու մարզ պետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը նշեց, որ այս միջոցառումների անցկացումը լավ հնարավորություն է մարզում էլ ավելի զարգացնել սպորտային կյանքը դպրոցականների շրջանում։ Արամ Ռևազյանը հավելեց նաև, որ լոռեցի պատանի մարզիկները այս մրցաշարի շրջանակներում գրանցել են նաև մեծ հաջողություններ մյուս սպորտաձևերում ևս։ Մարզաձևում այս մրցաշարում այլ նաև տարբեր բնույթի մրցաշարեր են իրականացվում տարվա ընթացքում դպրոցականների շրջանում։ Բոլոր առումներով մենք ավելի մեծ ջանք ենք ներդնում, աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի հաջորդ տարի այդ ձեր թվարկած երկրորդ տեղերը դարձնենք առաջի տեղ։ Մրցումների հերթական փուլում Լոռու մարզի թիմը նվաճեց 2 ոսկե և 2 արծաթե մեդալ։ Մարզիչները անելու են հնարավոր ամեն բան, որպեսզի հաջորդ տարի մեդալների թիվը լինի շատ, իսկ արդյունքները ավելի բարձր։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Արդեն մի քանի տարի ենչ լորու մարզում եւս բնակություն են հաստատել Սիրիայից եկած մեր հայրենակիցները։ Նրանց թիվը ժամանակ փոխվում է։ Մոլորակի ստեղծագործական թիմը հետամուտ է եղել պարզելու, թե ինչ խնդիրներ ունեն մարզում բնակվող մեր հայրենակիցները, ինտեգրվել են արդյոք հանրությանը թե ոչ։ Ավելի մանրամասն Գոհար Մովսիսյանի տեսանյութում։ Լորու մարզում հաստատված երկու տասնյակից ավելի սիրիահայ ընտանիքների խնդիրները համընդհանուր են։ Սկզբում կեցության, սննդի, հագուստի եւ այլ անհրաժեշտ պարագաների կարիք բոլորն ունեին։ Հայրենակիցներին անհրաժեշտ օժանդակություն տրամադրելու նպատակով մարզում ձևավորված հանձնախումբը որոշակի աշխատանք է տարել։ Անմասն չեն մնացել նաեւ բարեգործական հասարակական կազմակերպությունները։ Պետությունը մեզ որպես հայ, որպես ասկագից շատ իր աջակցությունը արեց։ Սահակա Կիլյանն է, ով կյանքի ավելի քան 60 տարիներ է ապրել եւ աշխատել է Սիրիայի Հալեփ քաղաքում։ Առաջին անգամ Հայաստան եկել է 12 տարի առաջ բուժման նպատակով։ Մեկ անգամ հայրենիք ոտք դնելուց հետո սկսել է պարբերաբար այցելել։ Մի օր վերջնականապես Հայաստան տեղափոխվելու մտադրությամբ, բայց իրադարձությունները ցանկությունից առաջ են անցնում։ Սիրիայում սկսված պատերազմը ստիպում է Հայաստան վերադառնալ 2011 թվականի դեկտեմբերի 27-ին։ Նախապես մայրաքաղաքում հաստատված Ակիլյանների ընտանիքը կարճ ժամանակ անց տեղափոխվում է Լոռու մարզ, բնակություն հաստատում Սպիտակում։ Այստեղ էլ Սահակ Ակիլյանը փորձում է ձեռներեցությամբ զբաղվել, հիմնում է Պանժի արտադրամաս։ Նպատակներ այնպիսի գործունեություն ծավալել, որով Հայաստանում չէին զբաղվում։ 9 տեսակի պանիրը նախատեսված էր հալեպահայերի համար։ Նախնական արդյունքները ոգևորիչ էին, բայց ինչ-ինչ պատճառների ազդեցության տակ գործունեությունը դադարեցվում է։ Իմ, այսինքն, գործի մեջ, գործի արդյունքի մեջ հաջողելուց հետ անդրադարձա, որ դժբախտաբար այդ ցախողեցա այդ գործի մեջ։ Եվ բավական դժեցի նյութապես շատ բանով։ Վարկի տակ կգած եւ առողջական խնդիրներ ունեցող Ակիլյանին Վանաձորում արդեն շատերն են օգնության ձեռք մեկնում։ Երկու տարուց ավելի է կենսաթոշակ է ստանում, բայց նյութական դժվարությունները չեն նահանջում։ Ակիլյանը, որ նաեւ տեսողության հետ կապված խնդիրներ ունի, Վանաձորում խնամում է 96-ամյա մորը։ Տիկին Մարին 1 տարուց քիչ ավելի է, ինչ Հայաստանում է գտնվում։ Ասում է, ամբողջ կյանքում երազել, բայց արդեն հույսը կորցրել էր, թե երբևէ հայրենիքում կլինի։ Հիմա թեև չի տեսնում, բայց հայրենիքի շունչն ու մարդկանց բարյացակ համությունը շատ լավ է զգում։ Լավ է Հայաստան, արդեն եկատ որս ես եղպայրս լիպանան է, սի որգարո այչ մի գենար եկուր շատ հաճելի դեղը, թե եպանու չտեսը, բայց կող եմ։ 96-ամյա կնոջ ցանկությունը մեկն է ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Համապատասխան փաստաթղթերի բացակայության պատճառով Տիկին Մարիի ցանկությունը 1 տարուց ավելի է չի իրականանում։ Տիկինը սակայն խոր հավատով է լցված, ասում է, Սիրիայում իր կյանքն ավարտված է, մինչև վերջին շունչը պիտի ապրի հայրենիքում։ Սիրիահայ ընտանիքների գերակշիռ մասը բնակություն է հաստատել մարզկենտրոնում։ Մասնակիտությամբ բժիշկ երկու սիրիահայ էլ ապրում եւ աշխատում են Ստեփանավանում, չնայած նրան, որ ընտանիքները մայրաքաղաքում են հաստատ տվել։ Սիրահայերի հիմնախնդրով զբաղվող երկապային ունենք Լոռու մարզային հանձնախումբ, ես նույնպես այդ հանձնախմբի անդամ եմ, եւ հանձնախմբում ընդգրկված են ոչ միայն պետական, այլև հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, եւ ամիսը մեկ անգամ ըստ անհրաժեշտության հանձնախումբը մարզպետարանում կազմակերպում է հավաքներ, նաև ավելացնեմ, որ մասնակցում են նաև հենց սիրահայ ընտանիքներ, եթե լինում են նման խնդիրներ։ Խնդիրների շրջանակը այսօր էլ գրեթե չի փոխվել։ Սիրահայերն այստեղ ունեն այն նույն հիմնահարցերը, որն ունի լոռեցիների զգալի մասը։ Գերխնդիրը աշխատատեղերի բացակայությունն է, որի պատճառով ներգաղթած ընտանիքների մեծ մասը տեղափոխվել է մայրաքաղաք, որտեղ աշխատանք գտնելն անհամեմատ դյուրին է։ Մյուս մասը բռնել է երրորդ երկիր տեղափոխվելու ճամփան։ Հիմնականում արհեստով ընտանիք պահող սիրահայերից ոմանց զբաղվածության պետական ծրագրերի միջոցով հնարավոր է եղել աշխատանքով ապահովել։ Վերջիններիս թիվը սակայն փոքր է։ Հայաստանում հաստատված սիրահայերի մի զգալի մասն էլ ընտանեկան փոքրիկ բիզնեսով է զբաղվում, հիմնականում առաջարկելով ծառայություններ սննդի ոլորտում։ Լոռու մարզում եւ կոնկրետ Վանաձոր քաղաքում սիրահայերի հիմնախնդիրներով զբաղվող պատասխանատուների վստահեցմամբ սիրահայերը վաղուց ինտեգրվել են հասարակությանը։ Այլ հարց է, որ այսօր վերջիններիս խնդիրները գրեթե նույնական են հայաստանաբնակ հայրենակիցների խնդիրների հետ։ Սիրիայի ընտանիքները առայժմ ներկապահին Վանաձոր համայնքում, պետք է ասեմ, արդեն ինտեգրվել են, հաշվարվել են ամեն մեկը տարբեր հասցեներում, եւ ինչպես մյուս վանաձորցիները նման ապրում են իրենց, կարելի ասել, կյանքով, եթե ունենում են հիմնախնդիրներ,
իրենք այդ խնդիրները բարձրացնում են մարզային կտրվածքով եւ մենք այդ խնդիրները այդ հաշնախմբում փորձում ենք լուծենք։ Լոռու մարզում վերլուծվել են սիրահայերի կրթական խնդիրները եւս այս առումով պատկերը գոհացուցիչ է։ Դպրոցահասակ երեխաների թիվը փոքր է, խնդիրներ չկան, վստահեցնում են մարզային հանձնախմբից։ Ընդհանուր առմամբ Հայաստանում ու Սիրիայում բարքերի ավանդույթների զգալի տարբերություններին սիրահայերը Հայաստանում իրենց տանն են զգում, վստահեցնում է հալեպահայ Սահակ Ակիլյանը։ Եթե Սիրիայում իրավիճակը փոխվի, խաղաղի։ Չկա, չեմ գնա, գիտեմ, ասել արդ, շատեր դալիս են։ Նու դեգուս փոխվի, շատեր կգնան, շատեր էլ գնացին, բայց ես կմնամ այստեղ, որովհետև իմ մտածությունը ես փոքր տարիքից երազել եմ ապրել Հայաստանում։ Ինձ համար իր ամբողջ բացասական երևույթները մեկ կողմ, հայրենիքը ինչ էլ լինի, այդ շքաղությունները, պատճառը, միշտ ասում եմ, թե այստեղ հայրենիքս է, ես իր ամբողջությունը այս երկրից շքողելու, ուր էլ գնամ, այս հարազատությունը, այստեղը շատ դյուրությամբ կարող է մարդկանց հետ շփվել և մարդկանց հետ մտերմանալ։ Ակիլյանի խոսքով հայրենիքը մեծագույն արժեք է ոչ միայն սփյուռքահայերի, այլև Հայաստանաբնակների համար, և հույսը չպետք է կորցնել, որ հայը մի օր ապրելու է իր երազանքների հայրենիքում։ Գոհար Մովսիսյան, Վլադիմիր Ավոյան, Մոլորակ։ Ողջույն, իմ սիրելի հեռուստադիտող բարեկամներ, այսօր խաղող օրհնեք է Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը և հուգարած թե մի հոգևոր խորհուրդ հաղորդաշարի մեջ ընդգրկել ենք այդ խորհրդի մեկնաբանությունը։ Ինչպես յուրաքանչյուր տոն, այնպես էլ այս տոնը ունի աստվածաշնչյան և եկեղեցական ավանդական հիմք։ Եվ ըստ եկեղեցական ավանդության Սուրբ Աստվածածինը, երբ ննջում է, վերափոխում է երկինք։ Եվ այս պատեղ առիթով եկեղեցական ավանդությունը կա, որի հիման վրա էլ մենք հավատում ենք, որ մեր փրկիչը իր մորը երկրի վրա ապականություն տեսնել չտեսավ, այլ երկինք բարձրացրեց ու ննջման օրը իջավ երկիր և իր մորը երկինք բարձրացրեց։ Որի ապացույցը լինում է այն, որ Սուրբ Բարդողոմյոս առաքյալը, երբ չհասցնելով գալ Սուրբ Աստվածածնի թաղմանը, երրորդ օրը բացել է տալիս գերեզմանը, որպեսզի տեսնի և մխիթարվի։ Եվ սակայն երրորդ օրը բացելով տեսնում են, որ այնտեղ որևէ մի մարմին չկա։ Եվ հիշում են, թե ինչպես հրեշտակները երկակցում էին այդ երեք օրերի ընթացքում, երբ երկինք էր փոխադրվում նրա սրբասուրբ մարմինը։ Այսպես էլ այս ավանդույթը հաստատվեց և մեր եկեղեցում հաստատվեց իբրև Սուրբ Աստվածածնի վերափոխման տոն և դարձավ 5 տաղավար տոներից մեկը։ Այն նաև անվանում է խաղող օրհնեք և բերքերի ու անդաստանների օրհնման առիթ է սա։ Ինչու խաղող օրհնեք հենց դրվեց այդտեղ, ինչու խաղողն օրհնվեց բոլոր բերքերի մեջ և բերքերի այս առատության մեջ մենք տեսնում ենք, որ խաղողի որդատունքին է նմանեցնում իրեն մեր փրկիչը Քրիստոս, ասելով, որ ես եմ որդատունքը և այդ հենց բերքից էլ իր իսկ արյունը գինին է դուրս գալիս։ Եվ մենք տեսնում ենք, որ խաղողի միջոցով ենք մենք տեսնում քաղցրությունը, համախմբվածության, թե ինչպես է խաղողի ամբողջականության մեջ ամեն մի հատիկ քաղցրության մեջ եկեղեցու յուրաքանչյուր անդամի տեսքը երևում, ամեն մի հատիկը մի սուրբի է խորհրդանշում և այդ ամբողջը մեկ ամբողջական եկեղեցի է Քրիստոսի վրա հենված ու հաստատված։ Իսկ Աստվածածինը բոլոր սուրբերի սուրբն է, բոլոր սուրբերի գլուխն է կազմում և դրա համար էլ խաղողն է օրհնվում, բաշխվում ժողովրդին։ Յուրաքանչյուրը եկեղեցի բերելով ընծայվող խաղողը իր բաժինն է բերում ընծայվելու եկեղեցուն, իր նվերն է բերում եկեղեցուն, իր ընծան է բերում, այն թե իր կյանքը, իր նվիրումը և բարեխոսություն խնդրում Սուրբ Աստվածածնին, ով մայր է գտության և բարեխոս է իր միատին որդու առաջ, մեր փրկչի ու մեր Աստծու առաջ, որպեսզի մեր երկիրը խաղաղ լինի, մեր ընտանիքները ամուր ու մեր զավակները Աստվածաստեր ու Աստվածավաղ, Աստված պահպանի բոլորիդ։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։